Ողջույն սիրելիներս, ողջույն իմ բոլոր հետևորդներին և նրանց, ովքեր դիտում են մեզ։ Այսօր պատրաստելու եմ շատ արագ պատրաստվող փախլավա։ Ինչու եմ ասում արագ, ինչու է կոչվում արագ պատրաստվող, որտեղ բեզե չենք պատրաստելու։ Միշտ բեզեով ենք պատրաստում միջուկը, այս անգամ բեզե չենք պատրաստելու։ Մեզ դրա համար հարկավոր է շերտավոր խմոր, ես վերցրել եմ 3 գունդ։ Մեզ հարկավոր է ընկույս, վերցրել եմ 300-ից 350 գրամ ընկույս, մանր կտրատել եմ դանակով, 1 բաժակ շաքարավազ, որը կշռում է այս բաժակով 150 գրամ, 1 ձու, 2-3 թեյ կտալ դարչին և 1 թեյ կտալ մեխակ, անցնենք գործի պատրաստին։ Առաջին գործողությունը, որ պետք է կատարենք, հարկավոր է մի շերտը թխել, որպեսզի դնենք մեր փախլավայի մեջտեղի մասում։ Պատառաքաղով ձակձկում ենք, որ շատ չուռ է։ Կդնենք ջեռոց, 180 աստիճան մինչև արտագույն կդառնա։ Մինչև մեր մեջտեղի շերտը կթխվի, հարկավոր է պատրաստել միջուկը։ Միջուկը պատրաստելու համար մենք ընկույզին կտրտած կխառնենք 1 բաժակ շաքարավազ, ինչպես ասացի 350 գրամ ընկույզը, 1 թեյ կտալ մեխակ աղացած, որը ես ինքս եմ աղացել, դրա համար էլ այսպիսի գույն ունի, խանութից գնվածը այսպիսին չի լինում։ Եվ կխառնենք 2 մեծ թեյ կտալ դարչին։ Այս ամենը կխառնենք իրար։ Անգամ կարելի է ձեռքով տրորել, այնքան որ խառնվեր շաքարավազը համեմունքների հետ։ Կբաժանենք 2 մասի և 2 շերտի արանքում կլցնենք։ Մեր փախլավայի վրա լցնելու համար մեզ իհարկե հարկավոր է մեղր։ Ես վերցրել եմ 350 գրամ մեղր, հալած, հալեցրել եմ միկրոալիքային վառարանում։ Եվ կավելացնեմ 50-ից 60 գրամ հալած կարագ։ Ժամանակին մեր մեծերը այսպես են պատրաստել փախլավան, յուղը և մեղրը խառնել են իրար և լցրել են եփված պատրաստ փախլավայի վրա։ Յուղը լցվում է, որպեսզի համ փափուկ լինի, համ համեղ լինի, ինչպես նաև մեղրը։ Լցնելուց առաջ մի փոքր նորից կտակացնենք, որպեսզի լավ ներծծվի փախլավայի մեջ։ Շերտը արդեն, ինչպես տեսնում եք, թխվել է, կթողնենք, որ սառի, այդ ընթացքում կրտնակենք մյուս 2 գնդերը։ Առաջին շերտը արդեն պատրաստ է, սկսենք հավաքել մեր փախլավան։ Ինչպես տեսակ, մենք արդեն պատրաստել ենք ընկույզը, 2 մասի ենք բաժանում և մի մասը կլցնենք այս առաջին շերտի վրա։ Դնում ենք մեր նախորոք եփված շերտը, հիմա հարկավոր է մի փոքր ձեռքի օգնությամբ, այսպես թեթևակի
նստացնել, քանի որ շատ է ուռել, մենք պետք է թեթևակի նստացնենք։ Այս գործողությունը կատարում ենք նրա համար, որպեսզի մենք ընկույզը եւ շաքարավազը երբ որ լցնենք, մի կողմի վրա չլցվի, այլ հավասարաչափ լցվի։ Ահա, երկրորդ շերտն էլ դրեցինք եւ լցրեցինք ընկույզը, գրտնակենք երրորդ շերտը։ Մեր երրորդ շերտն էլ արդեն պատրաստ, ինչպես տեսակ, հիմա հարկավոր է կոտրել մեկ ձու։ Հարկավոր է ձու քսել ներսի կողմից այսպես, որպեսզի կպնեն իրար շերտերը, որպեսզի վրայի շերտը չփախնի։ Մի փոքր այսպես մի քանի տեղից կքսենք, բավական կլինի, այնքան որ պահի վրայի շերտը։ Հիմա սկսելու ենք կտրել մեր փախլավան, բաժանեմ 5 մասի այսպես, սկզբում չափում ենք, հետո նոր կտրում ենք։ Կտրելուց հետո ձու ենք քսելու։ Ահա սիրելիներս, տեսեք թե որքան հաջող է ստացվել, դուք նույնպես կարող եք պատրաստել և վայելել, բայց քանի որ դեռ տաք է, հարկավոր է լցնել մեղրը և յուղը։ Մենք ևս մեկ անգամ տաքացրեցինք մեղրը, որպեսզի հալված լինի, էլի, հարկավոր է, որ լավ հալված լինի։ Կթողնենք, որ մեղրը լավ ներծծվի, կսառի, հետոնոր կկտրենք։ Այսօր էլ այսքանը սիրելիներս, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։